Ողջույններ ձեզ, բարևներ ձեզ, մերսի, ձեզ բոլորիդ ողջունում եմ, մերսի եմ ասում, որ միանում եք, այսպես երկար մտածեցի հիմա այսօր արժի լայվ անել, խոսել Լիբանանի հետ կատարվածի մասին, բացի նրանից, որ ընտեղ բնականաբար մեծ ճգնաժամ է, մարդկային ուղղակի մեծ ողբերգություն է տեղի ունենում. Ամենայն դեպս այսօր ես տեսա շատ-շատ տեսակ-տեսակ վարկածներ և նորից մարդիկ հարցեր էին ուղարկում, ես ձեզ խնդրում եմ երեկվա լայվը նայեք ավելի հանգամանալից ձևով, կծանոթանաք այն ամենի հետ, ինչ կապ ունի երեկվա կատարվածի հետ, ես հիմա ուղակի այսպիսի մեսիջներ եմ ուզում փոխանցել և մեկը, որ ուզում եմ մեսիջ փոխանցել, թե ինչպես եմ ես դիտարկելու այս իրադարձությունը իմ մեկնաբանություններում, երկրորդը ես ներկայացնելու եմ Իրանի Իսլամական Հանրապետության տեսանկյունն այս խնդրում և Իսրայելի տեսանկյունն այս խնդրում, շատ բարի երեկո ձեզ, ողջույններ ձեզ. Հետո ուզում եմ անդրադառնալ, կտեսնենք էլի, զրույցը ոնց կընթանա, չեմ ուզում շատ երկար լայվ անել, ուրեմն այն պրիզման, որից ես դիտարկում եմ կատարվածը, նախ տեսնում եմ ինչպես է ինֆորմացիոն դաշտը լցվում ավելի այդ դեպի այդ հումանիտար ճգնաժամը, մարդկային ողբերգությունը և այլն և այլն, դա շատ կարևոր է, բայց դա ունի բացասական որոշակի երևույթների սկզբնաղբյուր հանդիսացող գործառույթ, որովհետև ես տեսնում եմ, որ սոցիալական ցանցերում այնքան վարելանյութի մասնագետներ են հանկարծ հայտնվել, բոլորը այսպես պայթուցիկներից են խոսում, այս պայթուցիկը, որ պայթումա սենց սունկ անում, այն պայթուցիկը, որ պայթումա նենց սունկ անում, այս սենց ծուխը սենց արեց, այն ինչը նենց արեց, վայ այս մարդիկ ինչ մեղք են այս կոմենկոմ, տվյալ դեպքերում շատ դժվար է վերլուծաբանների համար էլ, որովհետև գեոքաղաքական մոտեցման տեսանկյունից պետք չէ մեկ վարկյան անգամ հապաղել, հասկանալու, որ նման իրադարձությունը, հատկապես մեր ձեր արևելքում, մեկ առաջին պատահականություն չէ, երկրորդը օգտագործվելու է բոլոր խաղացողների կողմից. Եվ նման իրադարձությունների վերաբերյալ բացարձակ ճշմարտությունը և ամբողջական ճշմարտությունը մենք կարողանում ենք հայտնաբերել շատ հետո, շատ տարիներ անց. Այդ իսկ պատճառով ես չեմ անդրադառնալու այդ, թե ինչ պայթուցիկ էր, ոնց պայթեց, ինչ եղավ, մենք խոսելու ենք գեոքաղաքական որոշակի էլեմենտների վերաբերյալ այստեղ։ Այստեղ խոսելու ենք տվյալ հատվածի, որը ռմբակոծվեց, հա, դրա ստրատեգիական նշանակությանը, մենք տեսնելու ենք, թե ինչպիսի հայտարություններ են արել դրանից առաջ և դրանից հետո որոշակի պետությունների ներկայացուցիչներ, և փորձելու ենք հասկանալ, թե ինչպես են նրանք փորձելու շահագործել այս իրավիճակը, իմենը շահագործել, որովհետև մենք տեսանք Ամերիկայի Միացյալ Նահանգներու մաշտարակների անկումից հետո դերևս այդ իրադարձությունը շահարկվում է գլոբալ գեոքաղաքական մեծ ռազմավարական ձևով, ամեն մեկը իր ձևով է փորձում դա օգտագործել, և մինչև հիմա քննարկումները, թե ինչպես այդ շենքը փլուզվեց, ինչպիսի նյութեր էին, շատ բարի երեկո բոլորիդ, մերսի, որ միանում եք, ինչպիսի նյութեր էին, ինչպիսի քիմիական այսպես հատկություններ ունեին, ամբողջ ուրեմն թե Եվրոմիությունում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ճարտարապետների, ինժիներների, այսպես այլ մասնագետների, ֆիզիկոսների մեծ ուրեմն խմբեր էին կազմավորվել, երբեմն նույնիսկ պարլամենտական կոմիտեներ, եկեք չմոռանանք, որ նույն այդ 9/11-ի, հա, 9/11, ինչպես ամերիկացիներն են ասում, դա վերակնող պարլամենտական հանձնախումբը այնպիսի զեկույց էր հրապարակել, որ մինչ օրս այդ զեկույցը նույնիսկ հրապարակված է գրքում, բայց որ բացում եք, այնտեղ այնքան շատ են սև գծերը, այսինքն այնտեղ տեղեկատվություն է, որտեղ պետք է այդ ուրեմն այդ հանձնաժողով, որը քննում էր գործը, պետք է կարողանար ունենալ դեպի այդ փաստաթղթեր որոշակի հասանելիություն,
Եվ այդ փաստաթղթերը դեռևս այսօր, քանի որ գտնվում են կատարյալ գաղտնիության կնիքի տակ, մինչև հիմա հրապարակված գրքերը, զեկույցները, ամբողջ հատվածներ սևապատված, այսինքն դա էլ վստահելի չի։ Այսինքն նույնիսկ այդ պարլամենտական լսումները եւ այլն օգտագործվել են ավելի հենց գեոքաղաքական, այնպես որ ԱՄՆ-ի արտաքին հարաբերությունների իրենց վարած ռազմավարությունը, որը ծառայում է իրենց national interest, հա, ազգային շահերին, հանկարծ որևէ ձևով այդ շահերի հանդեպ վնաս չլինի։ Եվ հետո սկսվեց արդեն շահագործվել, եթե դրանից առաջ կար այսպես սառը պատերազմը եւ վատ կոմունիստները որպես գլոբալ թշնամիներ, մենք ունեցանք նոր թշնամիների ծնուն, դա իսլամական տերորիստներն էին, որոնց բնականաբար օծումը, կնունքը եւ այլն կատարվել էր Աֆղանստանի քարանձավներում թալիբներին սնուցանելով, ֆինանսավորելով, ամեն տեսակ նյութերով տրամադրելով, եւ հենց այդ թալիբների պրակտիկան էր, որ փլուզեց ԹԽՍՀՄ-ը, եւ հետո որոշեցին օգտագործել, ավելի ինստիտուցիոնալիզացնել, ստեղծելով ուղղակի տարբեր նման խմբեր, ահաբեկչական խմբեր, որտեղ նրանց վերահսկելը ավելի դյուրին է, նրանց հետ աշխատել ավելի դյուրին է որոշակի ուժերի համար, եւ դրանց միջոցով խարխլել ամբողջ պետություններ, հասարակություններ, բազմաթիվ նյութեր կտեսնեք ԱՄՆ գեներալների, ԱՄՆ պետ պաշտոնյաների, բավականին ազնիվ քաղաքացիական ծառայողների, ովքեր 90-ականներին, 2000-ականներին մեծ սեմինարներ, նույնիսկ գրքեր են գրել, սեմինարներ են կազմակերպել, իրենց նյութերն էլ YouTube-ում կա, որտեղ ուրեմն իրենք ներկայացնում են, որ այս նեոկոնսերվատորական, նեոփախպանողական գիծ, ինչպես նաև գլոբալ նեոլիբերալիզմը, շատ էսպես awkward, տարօրինակ ձևով հետապնդում են նույն նպատակը, գլոբալ հեգեմոնիան Ամերիկայի Միացյալ Նահանգների այսպես իրողություն դարձնելու ուղղությամբ, եւ ըստ այդմ նրանք ոչ մի բանի արժեվ չեն կանգնի եւ թվարկում են նույնիսկ այն պետությունները, որոնք հերթով այսպես դոմինոյի պես փլուզվելու են։ Այնպես որ այս ամենը, ինչ որ կատարվում է, դուք կարող եք դիտարկել այդ գլոբալ հեգեմոնիա փնտրող պետության կողմից, այն թե ինչպես եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության հեգեմոնիա լինել չլինելու հանգամանքը, ես դրան անդրադարձել եմ այլ լայվերում։ Այնպես որ քանի որ այս հեգեմոնիան իսկապես հետապնդվել է եւ որոշակ իրադարձությունների ուրեմն սկիզբ է դրել մերձավոր արևելքում, մենք ունենք փաստացի այնպիսի իրավիճակ տարածաշրջանում, որտեղ այդ խաղի կանոնների թելադրողը այդ հեգեմոնն է, եւ հեգեմոնին տարբեր շահարկու, ոչ շահարկու, այսպես նպատակներով միացած վասալային, կիսավասալային ոչի այս երկրները, մեկ վարքյան ես մոռացա այն մեսեջից վրա դնեմ, որտեվ տեսնում եմ հետո մարդիկ ինձ գրելու են, ինչի մեջ չասեցիր, որ դու լայվ էր մտնում, եւ այլն շատ-շատ ներողություն, մոռացա դնեմ այնտեղ, այնտեղ էլ նայեն։ Okay, ներողություն եմ խնդրում այս ընդմիջման համար։ Եվ ուրեմն, ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ այն, ինչ որ ես այսօր արդեն կարդում եմ, կարդացի իսրայելյան մամուլում, ամերիկյան մամուլում, փորձագիտական հրապարակումների մասին է խոսքս, հատկապես Իրանի մամուլում, որտեղ ես տեսնում եմ որոշակի, այսպես մենք ունենք լավ հետաքրքիր մարդկանց Facebook-ներում, որոնք իսկապես դրսում սովորել են միջազգային հարաբերություններ եւ այլն, ու իրենք դեռևս այդ ամաչում են իրանցիդ են, պարսկական աղբյուրներ, արաբական աղբյուրներ, չգիտեն իրանց հետ ոնց աշխատեմ, որտեվ եվրոպական, ամերիկյան համալսարաններում ուսանած անձինք շատ լավ ծանոթ են այն բիբլիոգրաֆիային, որը սովորաբար ընդունելի է այդ ակադեմիական ինստիտուտների համար, BBC-ը, CNN-ը, Խառնը, չգիտեմ ինչ, ու որոշակի ստերեոտիպային մոտեցում, մի քիչ այդ երեխեքը, երեխեք ջան, կներեք, ջահել եք, լավ է կես կոմենկոմ, բայց այդ պիրամիդը կամ մատրիոշկան, ոնց ուզում եք ասեք, այդ մատրիոշկան, որի մեջից դուք տեսնում եք, ինքը միատ ուրիշ մատրիոշկայի մեջ է, ինչ որ պահի դուք դուրս եք գալու ուտեղից, ու տեսնեք այն մի ուրիշ մատրիոշկայի ներսում, ասեք, what is this, էլի զնց բանը զարմանալու եք, այնպես որ ես միշտ համադրում եմ այս տարբեր ռեսուրսների նյութերը, որովհետև այս ամենը ես երեք էլ ներկայացրեցի, երկու տարիա ներկայացնում եմ, այս ամենի թիրախը արդեն բնականաբար Իրաքը, Սիրիան, Լիբիան, Եմենը խառնելուց հետո Լիբանանը տեսակ ինչ կատարվեց, հա, մի կերպ էսպես մազից կախած ինչ որ հորդանանը, որ իրենց ոչինչ չի ներկայացնում, եւ ծոցի երկրներ, շեյխություններ, որոնք կարողանում են համակարգել իրենց աշխատանքը ԱՄՆ-ի եւ Անգլիայի հետ, որովհետեւ իրենց գոյությունը առհասարակ իրենք պարտք են այդ պետություններին, այդ
պետությունների իրավական համակարգին, բանկային համակարգին եւ այլն եւ այլն։ Ուրեմն մենք պետք է դիտարկենք ինչ են տեսնում այս պետությունները, ինչպես են տեսնում, որ հաջորդ քայլը դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է։ Այ այդ ամենամեծ արշավը, առհասարակ Թրամփի նախագահությունը, անկախ նրանից Բոլտոնը ժամանակավոր էր մտավ դուրս եկավ այս կոմենկում, ինքը այդ նեոկոնների դեռևս սառը պատերազմի ավարտից վեր շարունակվող գործընթացն է իրենց հեգեմոնիային հասնելու, որտեղ մենք իրենք ուզում են կամած քայլերով անշրշուն, բայց հաստատուն կերպով ինչ որ պա հասնել Չինաստանին խեղդելու, շատ հետաքրքիր ընդվորում իրադարձություններ են զարգանում հենց այս պահին հարավարևելյան Ասիայում, Հնդկաստան-Չինաստան հարաբերություններում, Ամերիկայի Միացյալ Նահանգները օրինակ պատրաստվում են Թայվանում, ուրեմն հայտնվել մի մեծ պատվիրակությամբ, շատ կարևոր, որը 30 տարիների ընթացքում այդպիսի մակարդակով երբևէ չի եղել, այսինքն այսպես Չինաստանն էլ են խառնում Ռուսաստանի Դաշնությունն էլ, այ այդ իմ ներկայացրած քաղաքակրթությունների միջև պատերազմը, ինչպես երեք նշեցի, անցել է մի նոր փուլի։ Եվ դա պայմանավորված է Ամերիկայի Միացյալ Նահանգներում նախընտրական, ուրեմն արշավի մոտեցման հետ։ Եվ ես դիտարկում եմ այս կատարվածը Բեյրութում շատ նման այ այդ 9-11-ի հայտ երկու աշտարակների փլուզումը կամ այն առիթը, որը ստեղծվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Վիետնամի պատերազմը սկսելու համար։ Այսպիսի սցենար Բոլտոնը վաղուց խոստացել էր, Բոլտոնը վաղուց նշել էր, մեջբերել էր։ Եթե հետևած լինեք Իսրայելի տարբեր պաշտոնական աղբյուրներին, նույն Նետանյահու, նույն պաշտպանության նախարարների մակարդակով, և նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում որոշակի գործիչների մակարդակով, Եվրոպայի որոշ, հատկապես Մեծ Բրիտանիայի հայտարություններ անցյալ ամիսների ընթացքում կտեսնեիք, որ իրենք, եթե այդ հուլիսյան պայթյունները, հրդեհները, որոնք գործարկվեցին Իրանի Իսլամական Հանրապետությունում, չմատակարարեին այն արդյունքը, ըստ որի Իրանի Իսլամական Հանրապետությունը այլևս այլ հնար չէր ունենա, բացի համաչափ մասշտաբային պատասխան տալուց Իսրայելի դեմ կամ նույն ամերիկյան կամ ամերիկա պրոամերիկյան այսպես ուժերի դեմ, նույն Հորմուզում կամ այլ վայրերում, ապա իրենք ինչ որ նոր ծրագիր են ներկայացնելու։ Եվ այդ ծրագիրը, որ ասեմ, ես չէի սպասում նման մի մեծ բանի, դա կեղծ կլինի, որովհետև ես ըրեկել նշել եմ եւ դրանից առաջ եմ նշել, երբ որ փորձում են այս ճանապարով, այն ճանապարով չի ստացվում, իրենք անպայման ինչ-որ նոր բան են հնարելու, եւ շատ հեռու չգնամ, ես օրինակ ձեզ կկարդամ այսօր, ուրեմն Նետանյահուի կուսակցության մի անդամի, պարլամենտի անդամի հայտարարություն այն ամենի հետ, ինչ կատարվեց Բեյրութում, սա նաև նույն կերպով մտքում պահեք, թե ձեր մտքում պահեք, թե Տրամպը ինչպիսի հայտարարություն էր կատարել, ուրեմն անմիջապես այս Բեյրութի դեպքից հետո ինքը հարցազրույցի ժամանակ իրեն հարց են տվել կատարվածի մասին, եւ ինքը պատասխանել էր, որ դե ինչ որ որակի բոմբա եղել, հարցակում ա եղել, հա, երևի այդ գեներալները, որ իրեն զեկուցել են, մոռացել են ասեմ, որ մի բան ենք խոսում փակ դռների հետևում, մեկ այլ բան, երբ որ այդ դռներից դուրս են գալիս, կամ կարող է լինի շատ հավանական է Տրամպի ինչ որ հաշվարկված մի այսպես քաղաքականություն, որտեղ ինքը բացեի բացը հայտարարում, շատ կանուխ է նման հայտարարությունները այսպես միակողմանիորեն վերլուծել է, ինչպես նաև շատ կանուխ է էլի ընկնել է այս ինչը սենց է պայթում են, ինչը նենց է պայթում, այդ որակումներից պրծեք, դուք տեսեք, հետևեք հայտարարություններին, ուրեմն Member of Knesset, այսինքն Knesset-ի անդամ, Իսրայելի Մոշե Ֆեյգլինը, որը Նետանյահուի Լիկուդ պարտի կուսակցությանն է պատկանում, այսպիսի, ուրեմն, հայտարարություն է կատարում, ասում է, ինքը, ուրեմն, ինչ են ասում, celebrated հայրեն ինչպես է, տոնել է, ես պայթյունը, չորեքշաբթի կատարված, ասելով, որ դա համարում ենք ստացված թու բավյանունից, այսինքն դա ինչ-որ սիրո արձակուրդ է կորչվում, սիրո տոնը իրանց, տոներով, ընդհանրապես շատ հետաքրքիր կլինի հետևեք այս դեպքերը, որ կատարվում են Իսրայելում, միշտ տոների հետ են համընկնում, no offense to anyone, բայց այդ է իրանց գործելակերպը,
Ուրեմն ասում է, you don't really believe that this was some messy gas warehouse, yeah? Do you understand that this hell was supposed to fall on us as a rain of missiles? Wrote Feiglin on Facebook. Feiglin compared the explosion to a nuclear bomb, saying that it looked similar to a mushroom cloud. I have been warning for years that the withdrawal from Lebanon and the new strategic balance against Hezbollah inserted Israel into a balance of terror that is equivalent to a nuclear bomb by the terrorist organization on our northern border. Ասում է, ես տարիներով նախազգուշացնում էի, որ Լիբանանից մեր զորքերի դուրս բերելը եւ այս նոր այսպես կոչված ռազմավարական հավասարակշռությունն ուժերի Հզբոլլայի դեմ բերեց ու Իսրայելին դրեց այնպիսի վիճակում, որ մենք հիմա ունենք տերորիստական կազմակերպություն մեր հյուսիսային սահմաններից անմիջապես անդին. Today is a Tubav, a day of joy. Այսօր Tubav-ի տոնն է, ուրախության օր, եւ շատ ճշմարիտ եւ շատ մեծ շնորհակալություն Աստծուն եւ այն բոլոր տաղանդավոր գենիներին եւ հերոսներին, իսկապես եւ այդ իսկապես փակագծերում բան բացականչական նշան, ովքեր կազմակերպեցին մեզ համար այս հրաշալի տոնը, այս սիրո օրվա, սիրո տոնի առիթով, սիրո տոնի օրվա առիթով։ Հասկանում եք, դուք ինչքան էլ, չգիտեմ, պրեսա կարդաք, կամ դուք կարդում եք, օրինակ, երեք մարդիկ այն գրել էին, «Օй, Հզբոլան պաշտոնապես հայտարարեց սա»։ «Օй, Հզբոլան, sorry, Հզբոլան կամ Իսրայելը պաշտոնապես հայտարարեց սա»։ Մի տեսակ մերձավոր արևելքում այդ պաշտոնական հայտարարությունների հետևում պետքա տեսնեք իրանց մոտիվացիաների գեղեցիկ պաստառը, որը տարբեր տեսակ, ուրեմն, տարերից է բաղկացած, այն, որ Իսրայելը ցանկանում էր դեռևս հուլիսի կեսին, Նետանյահուն ցանկանում էր Պաղեստինի, ուրեմն անեքսացիան Պաղեստինի ներկայիս իրենց իշխանության տակ գտնվող տարածքների 30%-ը անեքսիայի ենթարկել եւ վերածել դա Իսրայելի մի հատվածի, եւ ինքը տվել էր այդ ժամանակը հուլիսի 15-ին եւ ճշգրտորեն, որովհետեւ իսկապես այդ ներքաղաքական այդ ցնցումները ինքը կարողանար ավելի հանդարտեցնել, ինչպես օրինակ Էրդողանը վերցրեց եւ Այգեն Սոֆիան դարձրեց Մսկիթ, ինչ որ էսպիսի մի ժեստով, էսպիսի մի մեծ հաղթանակով, որպեսի ինքը եւս շատ բարդ նախընտրական վիճակից դուրս գա, ընդ որում կրկին ու կրկին ու կրկին անգամ նշեմ, որ կապ չունի, թե Իսրայելում ով կլինի վարչապետը, դա կլինի Նետանյահուն կամ Գանցը կամ մեկ այլ ուրիշ ուժ, որովհետեւ այս տարածքների անեքսիայի առումով իրենք բոլորը համամիտ են։ Ուղղակի նրանք ավելի այսպես ռազմավարական դիրքավորում են ընդնում տարբեր ձևով ԱՄՆ-ի դեմոկրատների հետ, ԱՄՆ հանրապետականների հետ եւ համապատասխանաբար այդ կուսակցություններին թե ութիկուն հանդիսացող տրանսնացիոնալ կորպորացիաների հետ, ամեն խումբը իրենց շահերը հետապնդող եւ այլն եւ այլն։ Այդ իսկ պատճառով էլ մենք պետքա չասենք, որ տեսեք Նետանյահուի դեմ ցույցերը են, ուրեմն ժողովուրդը դեմ է, որ Պաղեստինի հետ այսպես չանեն, այնպես չանեն, այդ ցույցերը Պաղեստինի մասին չեն, այդ ցույցերը այն մասին են, որ Նետանյահուն չի կարողանում կառավարել կորոնավիրուսի համավարակը, ընդ որում շատ նման է այն հիմարություններին, որը կատարում է մեր երկրում Դավիշը։ Շատ տարօրինակ նմանություններ կան առհասարակ, թե ինչպես այդ վիրուսին վերաբերեցին Ադրբեջանում, Թուրքիայում, Իսրայելում եւ Հայաստանում, շատ տհաճա, բայց anyway, կա ունենք այն, ինչ որ ունենք։ Միևնույն ժամանակ տեսեք, համադրեք սա Տրամփի հայտարարության հետ եւ տեսնում ենք արդեն, որ գնում է հայտարարություններ, որ սա Հզբոլլան է եւ այլն եւ այլն։ Ոստեղ մենք գալիս ենք, կանգնում ենք այն փաստի առջեւ, որ Նետանյահուն դեռևս սանցիալ շափատ հայտարարել էր, որ իրենք հատկապես թիրախավորելու են infrastructure, Lebanese infrastructure, այսինքն ենթակառուցվածքային համակարգեր։ Այսինքն եղել է այդ նշումը, դա նշանակում է, որ դա լինելու է կամ ինչ որ ասենք մեծ մայրուղի կամ մայրուղիների հանգույց, լինելու է օրինակ օթանավակայան կամ ասենք ինչ որ մի մեծ դեպո, որը ազգային նշանակություն ունի, հա, այս դեպքում եղել է մի ամբողջ նավահանգիստ, այդ նավահանգիստը ուրեմն Լիբանանի պետության եկամտի 70%-ի ապահովող զարկերակն է։ Այդ նավահանգստից է ամեն ինչ մտնում ու դուրս գալիս Լիբանան, այդ նավահանգստի միջոցով է, որ Լիբանանը կարա ապրի, կարա չապրի։ Հասկանում եք, այդ ծավալը շատ-շատ մեծ է, ու իրանց նպատակը այն է, որ կամ Հզբոլլան եւ Իրանը
ուրեմն հայտարելով, որ չնայած այդ այդպիսի հայտարություն էր եղել, բայց պաշտոնապես, հա, ոչ անհատների կողմից, ասեմ, որ Իսրայելն է եւ հարցակումը գործեմ, որպեսզի Իսրայելը ունենա այդ առիթը ինքն էլ հարվածը հասցնելու եւ դա ձեռնտու կլինի թե Թրամփի համար, թե Նետանյահուի համար, թե նույնիսկ Էրդողանի համար, բոլորի համար, դա մեծ քաոս կսկսի, հա, միևնույն ժամանակ էսպես ճոճելով նավակը Չինաստանի դեմ, ճոճելով նավակը Ռուսաստանի ներքաղաքական այս կյանքում, կամ էլ Հզբոլան, ասում եմ, Հզբոլան եւ Իրանն ասած ինչ է, մենք հա, ուզում եք տենց accident, պատահարա, պատահարա, ինչ որ մի ապուշ թողել այս վառելա նյութը պորտում, դրա համար եմ ասում, դուք այդպես պաշտոնական հայտարությունների ոչ թե տեքստին նայեք, իրանց դեպքում, այլ ձարարվելքի դեպքում դուք հայտարությունների մոտիվացիային պետք է նայեք. Մոտիվացիան այն է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի ուզում առաջինը խփի, չի ուզում առաջինը գնա պատերազմի. Ինքը բոլոր միջոցառումները իրականացնում է, որ մինչև սեպտեմբեր ինքը ձգի, ոչ մի բան չլինի ու Պաղեստինի հողերն ոչ մեկ ոչ մեկի չտա։ Այսօր արդեն Իսրայելյան մամուլում արդեն տեսնում ենք հայտարարությունը, տեսակ ես դրել եմ մեջում, որ Սպիտակ տանը աշխատում է այդպիսի անձնակազմ, աշխատակազմ, որը դեռևս ցանկանում է Թրամփի փեսային նախագծած այսպես կոչված դարի գործարքը Պաղեստինյան հողերի անեքսիայի առումով իրականություն դարձնել, այնտեղ նշվում է, որ Նետանյահուի համար պատուհանը փակվելու է օգոստոսին, որևէ գործողություն, որ նա կարող է ձեռնարկել այս ուղղությամբ, պետք է անպայման տեղի ունենա օգոստոսին, այնպես որ այսպես ասած յեղուն գնաց գլուխը քորի իրավիճակը եւ իրենք պետք է մաքսիմալ ձևով օգտագործեն Բեյրութի այս իրավիճակը, որպեսի դա իրականացնեն։ Ու ես ներկայացրել եմ, որ Պաղեստինյան այդ դարի գործարքը իրականացնելու ամենամեծ խոչընդոտը դա Իրանի գործոն եւ բնականաբար Իրանի արբանյակ համարվող the proxies, այսպես կոչված, Հզբոլան, Կաթայիբ, PMU, այդ Իրաքի, Սիրիայի տարածքում գտնվող, Եմենի տարածքում գտնվող, Լիբանանի տարածքում գտնվող, որոնք, ասենք, Լիբանանի դեպքում 2006 թվականի Իսրայելի դեմ պատերազմի հաղթանակից հետո Հզբոլան կարողացել էր ինտեգրվել իր որոշակի կառույցներով երկրի սոցիալ-տնտեսական կյանքում եւ կարողացել էր որոշակի տնտեսական սեգմենտի անկախություն ստեղծել, այսինքն դա կոչվում է կապիտալ կամ գույքի եւ ապրանքի եւ գումարի այնպիսի շրջանառություն, որը ոչ 100%-ով վերահսկելի Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, եւ նշել է երեք, որ այդ միջուկային համաձայնագիրը 2015-ին կնքված Իրանի հետ այդպիսի թափանցիկության նորմեր ուներ, որ կարելի էր այդ համագործակցության շրջանակներում ունենալ արդեն այնպիսի Հզբոլլա, որը գնալով ավելի է սերտաճում Լիբանանի նաեւ ռազմավարական կյանքում, ավելի բացեի բաց, որը նաեւ որոշակի փոփոխություններ կստեղծեր Լիբանանի սոցիալական, այսպես համայնքների կազմակերպման աստառում, որովհետև այլևս այդ կրոնական բաժանումների եւ այլնի խնդիրները երկրորդական կդառնային, այսինքն մենք ունենանք ոչ թե պարակտված իշխանություն, մենք ունենանք միացյալ։ Եվ այս լիբանանյան թավիշը, որ կատարվեց, դրա հիմնական թիրախը Հզբոլան էր։ Եվ հիմա ներկայիս ուրեմն Լիբանանի նախագահը ունի Հզբոլայի աջակցությունը եւ ժողովուրդը չի ընդվզում եւ իրենք չեն գնում պարակտման, իրենք այս իրադարձությունը, անկախ նրանից իրանք են արել թե չէ, ես գտնում, որ հետո մենք կտեսնենք ով արել, թե ով չէ, բայց այն, որ ինֆորմացիոն դաշտը եւ ռազմավարական դաշտը տալիս է Իսրայելին էլ ԱՄՆ-ին էլ այդ մանևրելու հնարավորությունը, որպեսզի իրենք ներկայացնեն այս աղետը, այնպիսի առիթ, որ վերջապես հարգելի լիբանանյան հասարակություն, որը զրկվել է իր տնտեսության գլխավոր արտերիայից, ենթակառուցվածքից, որը զրկվել է իր ուտելիքի սննդի պաշարներից, դեղորայքի պաշարներից, գտնվում է ամբողջովին աղետալի վիճակում, դուք ուրեմն վերջապես պետք է Հզբոլայից հրաժարվեք։ Եվ որ դու Հզբոլայից հրաժարվում ես, Հզբոլայի դիրքը Լիբանանում թուլացնում ես, դու մի քանի քայլ առաջ ես գալիս Պաղեստինի նշածս տարածքների 30%-ի անեքսիայի քո քաղաքականության մեջ, որտեղ դու թուլացնում ես, այսինքն այնտեղ եթե Պաղեստինյան դիմադրության ուժերը հավաքվեն Իսրայելի դեմ, որտեղ իրանք ասում են իրենք այս պլանը իրականացնելու են, ուզեն թե չուզեն, Արցախի մասին են նույնը ասում ընդ որում, ուզեք թե չուզեք, մենք տարբեր ձևերով, սաբոտաժներով, ձեզ հանելով տերորիստ, ձեզ հանելով, որ դուք ցանկանում եք, չգիտեմ, նավթագազային ենթակառուցվածքային ինչպես համակարգ ուրեմն թիրախավորեք, դուք այնքան զարգացած չեք, խաղաղասեր չեք, որպեսզի մենք թույլ տանք, որ ձեր տարածքում լինի ատոմակայան, բլա բլա, ասես բաներ սարքելով, հա, իրանք ուզենան ոչնչացնեն,
Այդ պետությունը, հա, Պաղեստինյան այսպես կոչված դե ֆակտո պետությունը, որպեսի դիմադրություն ցույց տա, իրան պետքա որդիքունքից էլ այն կողմից էլ Լիբանանը, Իսրայելի հյուսիսային հատվածից այս կողմ լինի մի հատ այդպես Լիբանանյան ուժ, որը Հզբոլանը, որը այդպես բզբզում է Իսրայելին, ասում է, չէ, չի կարելի, այս մարդիկ ուզում են անկախ լինեն, այս մարդիկ իրանց ինքնավարության, իրանց ինքնորոշման իրավունքն են պահպանում, իրենք ցանկանում են the two state solution, երկու պետություններով լուծում, հենց հիմա, իրանք էդ են ուզում, ու պրինցիպ մենք էլ այդ պետք է ուզենք Արցախ Հայաստանի համար։ Anyway, իրենք դրա համար են ցանկանում Հզբոլան թուլացնել, իրենք դա օգտագործելու են։ Իրանք ասելու են, լքեք Հզբոլային, լքեք այս ինչը, լքեք այն ինչը, ու անկախ նրանից դուք ձեր էկրաններից արևմուտքում հատկապես ապրողներդ ինչ եք տեսնում, կամ այդ որ ասենք ռուսական ալիքներից գնում են ինչ-որ պաշտոնական լինիան այս կոմենքում, շատ հետաքրքիր է տեսնել, ուրեմն իրանական, պարսկական եւ ասենք արաբական պրեսաների փոխանակումները, այնտեղ ինչպես են խճանկարը ներկայացնում կատարվածի, ու ես ուզում եմ այսպես ձեզ ներկայացնել Tehran Times-ի հրապարակումը։ Ես գտնում եմ, որ երբ որ մեր որոշ այսպես կոչված փորձագետներ հայաստանյան չեն օգտվում պարսկական աղբյուրներից, որտեղ իրանց ուղեղները, եթե հատկապես եթե ամերիկյան համալսարանն է, ուրեմն ավարտել ձեզ թվում է ինչ-որ Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը ասում են ռոպագանդա, դուք շատ հետամնաց եք, որովհետև with all due respect, այս պետությունների մամլոմիջոցները բավականին մեծ առաջընթաց են ունեցել, եւ շատ հետաքրքիր վերլուծական, փորձագիտական, հետաքննական նյութեր են հրապարակում, շատ ավելի մանրամասն, որտեղ դուք այսպես մարզված փորձագետ կարող է տարբերել հատվածներ, որոնք ռոպագանդային են վերաբերում, եւ հատվածներ, որոնց մեջ կան որոշակի փաստարկներ, որոնց արժե ուշադրություն դարձնել։ Ուրեմն իրենք գրում են, որ նախ ցիտում են ուրեմն Վարչապետի խոսքը, Հասանդիաբի խոսքը, որ այսօր շատ ողբերգական եւ ցավոտ ցավալի օր է մեր բոլոր լիբանանցիներիս համար, որովհետեւ Բեյրութը թաղված է ողբերգության մեջ եւ Լիբանանը կանգնած է աղետի հետ, աղետի դեմ հանդիման, եւ ասում է, նու ցավում ենք, ողբում ենք եւ այլն եւ այլն, ուրեմն The images and the videos we see truly express this tragedy and translate the scope of the calamity that has affected Lebanon. Beirut is grieving. All of Lebanon is disaster torn. Lebanon is going through a quiet ordeal that could only be faced with national unity and solidarity among all Lebanese from all backgrounds and regions. We are going through a disaster that could only be overcome with determination and tenacity to face this serious challenge and its destructive consequences. The Prime Minister noted, adding, that those responsible for the blast will be held accountable. I think an այստեղ դիաբի ֆիգուրան, ինքը որպես վարչապետ, ինքը ներկայացնում է այեցունիների, շիաների, կաթոլիկների, ուղափարների եւ նաեւ հայ եկեղեցու եւ նաեւ դրուզների որոշակի միասնականությունը, որի համար Լիբանանը շատ ծանր գին է վճարել համարյա 20 տարի տևած քաղաքացիական պատերազմի ընթացքում, կորցնելով շատ մեծ արժեքներ, կորցնելով շատ թանկ բաներ իրենց համար։ Հիմա Tehran Times-ը ցիտում է դիվանագիտական իր աղբյուրներին, որոնք տեղակայված են Լիբանանում, որ այսպես ասած իրենց կուլուարներում դիվանագիտական եւ անվտանգության բնականաբար նկատի ունեն, դիվանագիտություն ասելով մեծ արևելքում դա նկատի ունեն, that the blast is highly likely to be an orchestrated sabotage. Սակազմակերպված սաբոտաժ է, այսինքն այդ կարծիքը կուլուարային մասնագիտական այսպես ոլորտում այդպիսին է։ Ուրեմն Լիբանանի նախագահ Միշել Աունը ասել է, որ այս մեծ պայթյունը պատճառ է դարձել որպեսի պայթուցիկ նյութեր, որոնք զտեղված էին պահեստներում, գտնվում էին Բեյրութում, պայթեցին եւ այլն եւ այլն։ Ուրեմն Եվ այդ նույն աղբյուրը Tehran Times-ին նշել է, որ տվյալ 2750 տոննայանոց այդ պայթուցիկ նյութը ներկրված էր արևելյան եվրոպական մի երկրից 6 տարի առաջ, եւ նրա destination այն ուղղությամբ պետք է ինքը մատակարարվեր Բեյրութի նավահանգստից, որը դա հասցնելու էր այդ պայթուցիկները Սիրիայում կռիվ մղող Եգիլականներին։ Եվ ասում է, The
The financial issues between the buyer and the seller of the shipment have prevented its delivery to the Syrian militants. 6 տարի իրանք ընդեղ են գտնվել ոչ թե որովհետև ինչ որ մեկը նավահանգստի աշխատող պետք է դրա անվտանգության կանոնները Էսկոմենկոմ, այլ որովհետև գնորդի եւ վաճառողի միջև կնքված համաձայնության որոշակի պարտավորվածություններ այդ կողմերից երկուսը մի քանի անգամներ չեն կարողացրել իրականացնել։ Եվ ես ձեզ անընդհատ նշել եմ, շեշտել եմ մյուս լայվերում եւս, որ Լիբանանը միշտ հանդիսացել է այս պատերազմի ընթացքում, այդ ուրեմն Սիրիայի պատերազմում օգտագործվող բոլոր ապորինի գործողությունների, ոնց ասեմ, առևտրի կետը, այդ են շուկանը, որտեղ զենքը վաճառվում է, գնվում է, այդ այո, մեկ շնորհակալություն, որ նշեցիք, ինձ հիմա մեսիջ եկավ, մոտ 1 տարի առաջ Նեթանյահուն հայտարարել էր, որ Բեյրութի նավահանգստում Հզբոլայի զինապահեսներ կան։ Ուզում եմ ասեմ, ոչ միայն Հզբոլայի զինապահեսներ կան, այլ բոլոր ուժերը, որոնք մերձավոր արևելքում, նույն Թուրքերը, նույն Ամերիկայի միացյալ նահանգները, ՆԱՏՕ-ն, այն ինչ որ իրենք ուղղակիորեն չեն իրականացնում, իրանք իրականացնում են օֆշորիզացված որոշակի կազմակերպությունների, այն որ ասենք իմ օֆշորի օֆշորը, իմ օֆշորը չէ, այս սկզբունքով ես դա հստակ, ինչ ասեմ, առաջին ձեռքից եմ հասկանում, ինչպես է Լիբանանում գործում օրենքը, ինքը լրիվ ուրիշ բան է, ինքը ծուր հայլիների թակավորությունը, դա օրենք չի։ Այսինքն իրանց ռազմավարական շահերը հետապնդելով, իրենք որոշակի նման գործողություններ իրականացնում են, այսինքն արտարոց ոչինչ չկա, որ 6 տարի, ինչ որ մի սենց կարգո լրված է նավահանգստում, արտարոց ոչ մի բան չկա։ Եվ պետական միջամտությունը շատ քիչ է, որովհետև ընդեղ պետությունը շատ թույլ է, որովհետև քաղաքացիական պատերազմները, այն էլ 20 տարի տևած, իրանք կեղեքում են, իրանք ոչնչացնում են հենց պետությունը որպես այդպիսին, չկա պետություն որպես այդպիսին Լիբանանում, ինքը մերձավոր արևելքի ծաղիկ ու ձնծաղիկ չի, ինքը եղել է, հետո իրանք քանդել են, ոնց որ կարող է քանդեն օրինակ Հայաստանը, որոշ չափով արդեն քանդել են, համար պետք է շատ զգոն, պետք է շատ ստապ լինել։ Այստեղ նշվում է, որ գնորդի եւ վաճառողի միջև իրենց միջև կնքված համաձայնագրի որոշակի տարեր չեն իրականացվել պարտավորություն ունեցող կողմերի կողմից, այդ իսկ պատճառով ապրանքը լրվել մնացելը։ Ու այնպես չի, որ Իսրայելը չի իրականացնում օպերացիաներ Լիբանանի տարածքում, այնտեղ որտեղ դուք կտեսնեք, որ Պաղեստինի տարածքում, Իրանում, հա, նաեւ Սիրիայում շատ հստակ պետության այսպես գործոն կա, որտեղ պատժվում են Իսրայելյան հատուկ ծառայությունների հետ աշխատողները շատ խիստ ձևով, Լիբանանում, ոնց ասեմ, մենակ Իսրայելի գործակալները չէ, դուք կտեսնեք Սաուդական Արաբիայի համար աշխատող ճակերտավոր պետական գործիչներ, կտեսնեք այս կամ այն երկրի, այդ է Լիբանանը, ոնց որ մեծ շուկայ է, որտեղ արկու վաճառքի ենթարկվում այն ամենը, ինչ հարաբերվում է ամբողջ տարածաշրջանում մղվող պատերազմների հետ, եւ բնական է, որ ոչ մի պատերազմ չի մղվում 100%-անոց լեգիտիմ փամփուշներով եւ զենքերով եւ տանկերով, ինչպես որ ուզում էր օրինակ Բեխավոր Անդոնը, ապրիլյան հաղթանակը այսպես բերեր մտցներ ազգային ժողով ու հաղթանակից սարքեր մի հատ sense չխոտկա դառած, մի հատ sense պարտություն ու սարքեր գեներալների գլխին, դա էր հենց որ Վազգեն Սարգսյանը անվանում է Լիբանանացում, հասկանում եք, դա շատ խոր է իմաստուն, երբ որ դու ասում ես Լիբանանացում, դա այս ամենը նկարագրում, չկա պետություն, եղել է այս պայթյունը, ու ասում են, հիմա ասում այս ինֆորմացիան քննվելու է Լիբանանի ներքին գործերի նախարարության կողմից, անվտանգության ծառայության աշխատողների կողմից, հա, եւ այստեղ մենք տեսնելու ենք այդ նոր մակարդակի բախում այդ երկու քաղաքակրթությունների միջև, որտեղ շատ մեծ վնասներ ա կրել Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, օրինակ Ռուսաստանի գործոնը շատ ուժեղ է Լիբանանում, եւ Ռուսաստանի գործոնը եւ Իրանի Իսլամական Հանրապետության, ես հիմա ձեզ ներկայացնում թե Իսրայելը եւ ԱՄՆ-ը ինչպես են ցանկանում դա օգտագործել, դուք ներկայացնեմ Ռուսաստանը եւ Իրանը ինչպես են ցանկանում դա կասեցնել, որտեւ եթե այն երկու աշտարակների անկման դեպքում եւ դրան հաջորդած ժամանակ Իրաքում, Աֆղանստանում, նույն Լիբիայում չկար այդ ռուսական գործոնը կամ չինական գործոնը կամ նույն իրանական գործոնը, որը դեմ կտար, ոնց ասեմ, թույլ չէր տա, որպեսի մուսուլմաններից սարքեն ու իսլամից, հա, սարքեն հերթական թիրախը, ու այսպես աշխարը դառնա ինչ որ տենց war against terror բան, այս բաները, որ ասում են ամերիկացիք, այդ էլեմենտները չկային, այն մի մեծ blast-ից հետո չկար այդ էլեմենտները, իսկ այստեղ
այս էլեմենտները կան։ Համենք տեսնելու ենք այդ հակամարտությունը, ոնց է, այս իրանք սեն սիրուն, այս մարդկային ողբերգությունը կսկան, հումանիտար օգնությունը կգա, ֆրանսիացի կուղարկեն, կանադացի կուղարկեն, բոլորը կուղարկեն, բայց այն որ իրանք իրար տակ են փորելու այս ամբողջ ընթացքում, մի վարքյան կասկած չունենակ, բոլորը փորձելու են, այս ողբերգությունը իրանց հակով քաշեն, իրանց հակով օգտագործեն ու իրանք աբսոլյուտնը թքած ունեն, թե այս հասարակությունը կկարողանա կոնսոլիդացվի, միացվի, թե տենց գնալու են, ասենք Հզբոլային հանձնեն, օրինակ մեր Թավիշի հետևանքով, մենք մեր Արցախի հերոսներին հաղթանակներն էլ հետը, հանձինս Նիկոլի ապուշ հայտարարությունների, ապուշագույն հանդիպումների Ալիևի հետ, դա ես որակել եմ հանձնման գործընթաց, երբ որ ինքը ասում է, ես սկսում եմ արտաքին քաղաքականությունը զրոյից, ես սկսում եմ բանակցությունը զրոյից, ես կունենամ իմ բանաձևը, մինչ այս ինչ քննարկվել է, բանաձև չի, ոչ մի հիմնավորում չունի, իր ամբողջ վեկտորը սխալը, ես ամեն ինչ, հա, ինքը հանձնում է, իրանք Լիբանանը չեր հանձնվում, դրա համար կերավ, ինչքան չես հանձնվում, այնքան ավելի մեծա հարվածը լինում, այդպիսինը մերձավոր արևելքում մղվող գեոքաղաքական ռազմավարական այս մեծ պայքարը, մեծ կռիվը, մեծ ուժերի միջև, ու այն որ մեզ շատ քիչ բաժինա դրանից հասնում Հայաստանում եւ Արցախում, հավատացեք, շատ քիչ, այդ գալիս է ռուս հայկական որոշակի համագործակցության շրջանակներից։ Հիմա Լիբանանում Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը փորձելու են կասեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից ցանկացած այսպես սրացում, որոնք իրենք կուզենային իրականացնել։ Այսինքն, այս իրադարձությունը, որ կատարվեց, ինքը ոնց ասեմ, ոնց որ Իսրայելի ու ԱՄՆ-ի խաղահրապարակային մի ֆենոմեն է, որովհետեւ իրենք գիտեն, թե ինչպես նման ողբերգությունները ինֆորմացիոն դաշտում մարքեթինգային առումով օգտագործեն եւ իրենց ցանկալի, իրենց համար ամենաբաղձալի օրակարգը բերեն պարտադրեն։ Այսինքն, քանի դեռ Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, Իրանը փորձում են այլ ավելի ստապ գնահատականներ հասցնել հասարակություններին, սրանք իրանց այդ BBC-ի, CNN-ի խառնես վիճակներով, այն որ Իրանը վատն է, Իսրայելը լավն է, բանես կոմենկում շահարկելով ահագին բաներ, կգան միանգամից մակում կամ ԵՄ-ում, մակում եւ ԵՄ-ում էլ իրենց կողմ կբերեն այդ ուժերին, կասեն, օ, տեսեք Հզբոլայի գործոնը, ես ձեզ անդդ հիշեցրել եմ, որ Հզբոլան այսպես պրոգրեսիվ երկրաչափական ձևով Եվրոմիության կողմից սկսել է գնահատվել որպես ամբողջական տերորիստական կազմակերպություն, դա պահատակություն չէ։ Բայց հարցը այն է, որ Լիբանանը թողի Հզբոլային թե չթողի, ինքը միևնույնն է թիրախի տակ է։ Ինքը միևնույնն է թիրախի տակ, ու ոչ չի որ Հզբոլան թողելու է հելնի գնա։ Լիբանանի տարածքի սուվերենությունը ապահովող ուժը այդ Հզբոլայի ռազմական ուժն է, ու այն որ այդ ուժը չի ինտեգրվել լիբանանյան բանակի մեջ ամբողջովին, դա եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների սանկցիաների պատճառով։ Իրանք դիտավորյալ են դա արել, որովհետև դու այդ էլեմենտը, եթե ասիմիլացնես ընդհանուր լիբանանյան բանակի մեջ, դու ունենում ես շատ հզոր բանակ տարածաշրջանում։ Իսրայելը չի ուզում այդպես հզոր բանակ, ինքը ուզում է, որ սենց կազմակերպությունները մնան անջատ-անջատ, կրոններով անջատ-անջատ, թե մի ասի, ես ինչ տերորիստ եմ, ինչ տերորիստ եմ, ես հանգիստ խղճով եմ ասում, դա էշի տղություն է Իսրայելի կողմից, ու այդ էշի տղությունը իրանք մեր վրով են կարում, ովքեր էշիական ջում քնած են, իրանք այտենց չեն կարծում, բայց ես իրանց կարծիքի վրա թքած ունեմ, որովհետև ես հետևում եմ, ինչ են գրում իսրայելցի լոբիստները իսրայելյան պրեսայում։ Այդ դա ես հետևում եմ ամեն օր։ Ես չեմ հավատում ոչ մի Թավիշի, ես չեմ հավատում ոչ մի կախարդական փայտիկի, ես չեմ հավատում, որ քո երկիրը քանդելով եւ ամերիկացի ու եվրոպացի նազորշիկներ բերել լցնելով, ոչ որ գլենդելի կալաբոկ ինչ-որ քաղաքապետ դնելով, դու կարող ես քո երկրում ժողովրդավարություն ստեղծել։ Ես գտնում եմ, մենք ժողովրդավարություն ստեղծելու ավելի գործիքակազմ ունենք հայկական մշակույթի մեջ, քան Եվրոպան կարա որևէ ժամանակ բերի եւ մեզ պարտադրի, եւ ես այդ գծին հավատարիմ եմ մնալու եմ եւ գտնում եմ, որ մեր շահերից բխում է, որ մենք իսկապես ռուսաստանյան եւ իրանական քաղաքական գիծը վերցնենք, չպցնենք թե Իսրայելի ճակատին, թե Սաուդական Արաբիայի ճակատին եւ հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան դուզ ճակատի մեջտեղը, որովհետեւ ախպերներ ջան, հա, ոնց որ դուք եք այսպես կեղտոտ խաղում, причём դուք եք մեզ պարտք, ցելի արևմտյան Հայաստան եք պարտք, Արցախն էլ վրա են, Նախիջևանը վրիդաչում, քանի ես չորով պետքա դնես, քանի ես ախ տարածքները չեք տվել, ախպեր, ես համաձայնում Իրանի հետ, դու Սիոնի շուն սատկում ես, հա, մեռնեմ Ռուսաստանի ջանին, դուրը չի գալի, բանը մուշ Սասունվան Հելբերգը փծրու մի հատ բանին, հետո կխոսանք։
Այդ մանդատը բան է, որ տեն սորսի ծրար իրենց պատե պատեն տալի։ Կանես, կստանաս, չես անի, դու այնքան չկաս գասից նախապայման դնես, որտեվ տենում ես, այսքան եմ մնացել 3 միլիոնով, ասենց ոբշեմ, մեկը տտեղ միեշություն արեց, մեր ազգը ջնջվելու է, ասենց սիրուն ձևերով կարելի է աշխատել։ Ու հիմա տեսնում եք այդ ֆենոմենը ոնց է աշխատում այս դեպքում։ If true, this information stands in stark contrast to what the Saudi and American media outlets say about the alleged role of Hezbollah in the blast. The Saudi media, այսինքն ասում եմ, եթե կհասկանանք, թե ովքեր են այդ գնորդը, վաճառողը, ինչի էր այս մատերիալը գնում, ում էր գնալու Սիրիայում, ում ձեռքերին էր հասնելու, հա, այսինքն ռուսական միջամտությունից հետո, իրանք էլ չեն կարողացել այս գործարքը իրականացնել, ռուսը Սիրիայում միջամտել է, գործարքը սատկել է, իրանք հա մտածել են, հեսա ռուսը կթուլանա, ոնց որ կոկոլն է մտածում, ասեն, կոկոլենք մտածում են, հեսա վսյո, ռուսը դուրս է գալու Սիրիայից, հեսա ռուսը թուլանալու է, Խզմալյանը այդ է, երազները գունավորթած երազները, որ տենց տենում Այսյանեյան, հա, տենց մտածել են, այդ ապրանքը լրվել է պորտում, ասում է, եթե այս փաստարկներով մենք ճշտեցինք, հասկացանք, այս ում ապրանքներ խի էր լրվել, ոչ թե մի երկու հատ պահակ գտնեն, ինչ որ այդ, ոչ ասեմ, այդ կարգոին, որպես գալիս են ջրում էին, ժամանակ առ ժամանակ հելնում գնում էին տուն, այդ չի կարևոր, այդ երկու հոգուն հանեն բռնեն նստացնեն, նո, այդ չի պատասխանատուն, պատասխանատուն այդ ապրանք առնող ծախողն են, ովքեր են սրանք։ Հələ մենք բացահայտենք։ Ասումա, որովհետև եթե մենք սա բացահայտենք, մենք կտեսնենք կարդինալ տարբեր 180 աստիճան տարբերություն ունեցող վերսիա այն վարկածներից, որոնք արդեն այսօր սաուդական եւ ամերիկյան ԶԼՄ-ները ներկայացնում էին, այսպես բաց կամ փակ տեքստերով նշելով Հզբոլային, մեղադրելով, իրենք ուզում են Հզբոլային մեղադրյալ նշանակեն այս դեպքում։ Երեխեք ջան, ես որ սենց խոսում եմ, չի նշանակում, որ ուշքը գնում է Հզբոլայի համար, ես թքած ունեմ, թե ով ում երկրին ոնց է տիրություն անում, բայց իմ շահերից հիմա բխում է, որ Հզբոլան իրանց մաման են բանից անի, կոնգրետ իմ շահերից այդ բխում է, ու ես դա բալանսավորելու տարբեր մանյովրեր կարամ իրագործեմ, նույն Չինաստանի եւ Ռուսաստանի հետ համագործակցելով, առհասարակ կարիք չկա Անգլիայի թագուհու հետույքը մտած ինչ որ նախագահի բերես դնես բան է, ինչ որ տենց երկրում չայ խմողը տենց ստաժավոր չայ խմող ու հեշություն ստորագրող, աբսոլյուտն է, եթե բալանսի հարց կա, անես չի, որ այդ բալանսը անպայման պետք է անգլիացիքի հետ անես, այլ ինձ ուրիշ кайֆարիկ ձևեր էլ կան դրան։ Ու ասում է, սաուդական պրեսան արդեն իսկ մեղադրել է Հզբոլային այս պայթյունի մեջ, օրինակ Ալ-Հադաթ հեռուստակայանը, սաուդական նորությունների ուրեմն կայանը անմիջապես ներկայացրել է կադրեր դեպքի վայրից եւ անմիջապես առաջարկել է դա, որ սա անպայման հրթիռային հարձակում է նավահանգստի վրա, եւ իրենք էլ ավելացրել են, այսպես լիքը բերել են, չէ՞ տենց մի քանի հատ վերլուծաբան են լցրել էկրանի վրա, որոնք բոլորը հերթով ասել են, որ այս հրթիռային հարվածը իրականացրել է իմն Հզբոլան։ Ու ասում այս վերլուծաբանները հայտարարեցին, որ Հզբոլան էր մեղավոր այս հարձակման համար, որովհետև if it wasn't an attack, Hezbollah would be responsible for storing arms at the port. I think any preftes Hezbollah-ի ինչ որ զենքերն է, որ իրանք իրավունք չունեն պահելու, իրանք մեղադրվելու էին դրա մեջ, ու քանի որ իրանք ուզեցել են յանը իրանց ամոթը ծածկեն, այսպես ասած իրանք վերցրեն ու այդ բանն են արել։ Այսպես ասեմ, Hezbollah-ն ոնց ասեմ, 2006 թվականին Իսրայելի դեմ տարած հաղթանակից ի վեր իրագործում է շարունակաբար նման սադրանքներ կանխելու, կասեցնելու բարթագույն գործողություններ, որովհետև իրենք, ինչպես որ մեր Արցախի ղեկավարները, ոչ մի այսպես մանիպուլատիվ խաղեր իրենց թույլ չեն տա Արցախի առաջնագծում, եւ իրենք էլ առաջարկում են տեսախցիկներ արբանյակային հնարավորություններով եւ հետաքննող հանձնաժողով միջազգային, հա, որպեսզի տեսնենք առաջինը ով է հարձակվում։ Նույն ձևով Հզբոլան, հանդիսանալով Լիբանանի տնտեսության ապահովման եւ ընդդեմության անվտանգության ապահովման թիվ 1 գործոնը, ինքը երբեք չի իրագործի այնպիսի գործողություն, որը ոնց ասեմ, զանգվածային ապելություն է ստեղծում իրենց դեմ, դա իրենց շահից չի բխում։ Եվ եթե իրանք ինչ որ բան ունեն թաքցնելու, այս պայթյունը իրանք մեթոդը չի, ես արդեն ես եմ ավելացնում, այս պայթյունները, եթե ես անդադար հետևել եմ ձեզ ներկայացրել եմ Իրանի տարածքում կատարված պայթյուններին, հատկապես վերջին ամսվա ընթացքում, դուք կտեսնեք, որ սա իսկապես այդ լիկուդի կուսակցության անդամի ասացի պես իրանք ձեռագիրն է, իրենք այդ երկիրն է տենց աշխատում, տես Տոչիչնի, իրանք էլ գիտեն ինչ է որտեղ է գտնվում, երևի իրանցից մի քանի հոգի փայատերել կլինեն, մի զարմացեք,
Կան տենց իսրայելցիներ, կան հրեաներ, որոնք նույնիսկ Լիբանանի տարածքում ապրելով որոշակի ապօրինի գործունեությամբ են զբաղված եւ լվացքատունը, որ աշխատում է այդ խեղճ երկիրը, էլի։ Ուրեմն, independent analysts believe, այս սաուդցիների էլի, որ Հզբոլան եւ իրենց ուրեմն գործընկերները Հասան Դիաբի կառավարության շարքերում իրենց գործընկերները, իրենք թիվ 1 շահագրգռված մարմիններն էին, հա, որոնք պետք է այս պայթյունը իրականացնեին, բայց ասում եմ, որ տենց նայեք, կտեսնեք, որ Բեյրութի նավահանգստի հետ կատարված առաջին հերթին հենց իրանց է ամենամեծ նյութական վնասը հասցրել, որովհետև Լիբանանը արդեն իսկ շատ մեծ ֆինանսական եւ տնտեսական ճգնաժամի մեջ էր, եւ Բեյրութի նավահանգստի պայթյունը, այսինքն ինչ որ բանկ կազմակերպել նավահանգստում, դա ուղղակի ոնց որ ինքնասպանություն լինի, այսինքն իրանք չեն գնա այդ ինքնասպանության ուրեմն քայլին, որովհետև դա տնտեսական իրավիճակը ավելի վատ կսարքի, ու այդ դեպքում արդեն Լիբանանը չի ունենա այլ հնարք, բացի միջազգային ֆինանսական մեր իմացած ինստիտուտներին դիմելուց, Ամերիկայի տակ պարկելուց եւ այլն եւ այլն, իսկ Լիբանանը մինչեւ հիմա տանում էր այնպիսի քաղաքականություն, որ փորձի ինչ որ ձևով իր բանկային համակարգի անկախությունը կամ առնվազն չեզոքությունը պահպանի, իր ֆինանսական գործարքների ինչ որ մի կյանքի գիծ պահի բավականին աշխուժ դինամիկայի մեջ, որպեսի կարողանա ամբողջովին չընկնի այդ օտար երկրների, ոնց ասեմ, պրիդաչաների մուրացկան չդառնա ոբշեմ։ Ես գիտեմ, որ մեր Թավիշը մեր երկրին սովորացել է, որ մուրացկանալն էլ է кайֆ բանը, լիբանանցիք այդ кайֆ բանին չեն հավատում եւ չեն օգտվում, եւ Հզբոլան ամենաառաջին շահագրգռված ուժն է, որ դա չիրականանա։ Իրանք չեն ուզում միջազգային ֆինանսական ինստիտուտների աշխատողներ գան լծվեն երկիր, գան լծվեն, ասենք, Ղարաբաղ խոսքի, իրանք չեն սիրում այդ բաները։ Իրանք գիտեն ինչ է նշանակում միջազգային ֆինանսական ինստիտուտ, իրա տենց զանազան զարգացման ծրագրերով, հասկանում եք, այսինքն այս աղետից հետո որ կան յանում թե զարգացնեն, ոնց որ Սովետը մեր երկրաշարժից հետո զարգացրեցին, տենց էլ ընդեղ են զարգացնելու, կամ Չեռնոբիլից հետո, այդ զարգացում չի, այդ գալիս են ինչ որ իրանց պետքա, հավաքում հելում ռադները քաշում գնում են։ Ասում եմ, Լիբանան ներկրվող ապրանքների 70%-ը երկիր էին մտնում Բեյրութի սույն նավահանգստով, ինչպես նաև այստեղ էին գտնվում ուրեմն ցորենի եւ դեղորայքի մեծագույն պաշարները ողջ երկրի, ինչպես նաև այստեղ էր զետեղված ազատ տնտեսական գոտին նավահանգստային, որը ընդհանուր գրավում էր 81000 քառակուսի մետր տարածք։ Բայց ամբողջ նավահանգստային համակարգը, ամբողջ ենթակառուցվածքը, ճիշտ Նետանյահու ձեզի ասացի պես, լրիվ ամբողջովին վերացված է հիմա, չկա, ինքը գոյություն չունի։ Այսինքն, Դիաբի կառավարությունը, որին աջակցում է Հզբոլան, այսպիսով, այս գործողությունների հետևանքով շատ ավելի մեծ դժվարություններ կունենա իր քաղաքացիներին ամենապարզ, ամենօրյա որոշակի ապրանքատեսակներով ապահովելու գործընթացում։ Ուրեմն, ասում է, որ սաուդցիները ավելի հնարավոր է դեր խաղացած լինեին այս գործողություններում, որովհետև իրենք ամբողջովին ուրեմն կառավարում են Ալ-Մոստակբալ բլոկը, որը հետաքրքիր ձևով նաև պրոթուրքական որոշակի գործողություններ է իրականացնում Լիբանանում, դուք դա տեսել եք։ Ուրեմն ասում է, որ կան որոշակի ապացույցներ, որ սաուդցիները որոշակի դեր են ունեցել, ասում է Իրանի նախկին ուրեմն դիվանագետ Ամիր Մուսավին, արաբական աշխարհում աշխատած, ասում է, որ լիբանանյան ղեկավարությունը կքննի ուրեմն կատարվածի պատճառները, որպեսի մենք հասկանանք սաուդական գործոնը ստեղ, որովհետև ասում է, որ հենց Բեյրութի նավահանգստի կառավարչական համակարգը, այն կառույցը, որը մենեջմենտն է իրականացնում Բեյրութի նավահանգստում, ինքը ամբողջովին ասիմիլացված է սաուդցիների կողմից հովանավորվող, սաուդցիների հետ համագործակցող Ալ-Մոստակբալ բլոկի հետ, եւ այդ Ալ-Մոստակբալի ղեկավարի հետ, Սաադ Ալ-Հարիրի հետ, հա, որը, նո, սաուդցիների քուտիկն է, էլի, այս լակոտիկը, ու նավահանգիստը իրանց կառավարման տակ է։ Այսինքն, ինչի եմ հատկապես նշում սա, որովհետև սաուդցիները իրանք ամբողջ լոգիստիկան Սիրիայում կրվող իգիլականների իրանք են առաջին ձեռքից, իրենք են ապահովում, իրանց գոյությունը այնտեղ դա է։
Սինքն հենց իրենց մարդիկ էլ իմացել են նավահանգստում ինչ կա, չի կա, իրենց մարդիկ էլ Սաուդական Արաբիան իր ուրեմն արտաքին հետախուզությունը սերտորեն համագործակցում է Իսրայելի տարածաշրջանային արտաքին հետախուզության հետ, իրանք իրար հետ փոխանակում են ինֆորմացիա, որը 2000-ականների երկրորդ կեսից Սաուդական Արաբիայի եւ Իսրայելի միջև ուրեմն ստեղծված համաձայնագրերի միջոցով է, երբ որ իրենք իսրայելյան որոշակի ինտերնետային տեխնոլոգիաների ընկերություններից գնել են այնպիսի ծրագրեր, որոնցով կարողանում են վերահսկեն իրենց քաղաքացիներին, եւ դրա դիմաց իրենք որոշակի համագործակցություն են ուրեմն իրականացնում տարածաշրջանում։ Այսինքն այս շղթան, որ շարունակեք, կտեսնեք, որ սա շատ ավելի ծառայում է հենց այդ Իսրայել-Սաուդական Արաբիա այս գծի շահերին։ Ու ասեմ ընդհուպ մինչև, որ Սաուդական Արաբիայի իշխանությունը այդքան էլ չի լացի, այդքան էլ դարձ չի քաշի, եթե Պաղեստինի տարածքների այդ 30%-ը Իսրայելը քաշի իր վրով, սուվերենություն հայտարարի այդ տարածքների վրա, իրանք աղջեն քաշի։ Այդ այտենց հետաքրքիր պարադոքս կա։ Ու ուրեմն ասում է, որ Ալմոստագբալ ուժի կողմից հովանավորվող պաշտոնյաները Բեյրութի նավահանգստում չեն տեղեկացրել կառավարությանը ժամանակի ու օրենքով սահմանված ժամանակային պայմաններում, կամ լիբանանյան այլ բարձրաստիճան պաշտոնյաների, որ ահա այսպիսի ապրանքատեսակ գտնվելիս է եղել նավահանգստում այսքան երկար ժամանակ։ Ուրեմն Դիաբի կառավարությունը վերցրել է տնտեսությունը քայքայված պայմաններում եւ կարողացել է ինչ որ ձևով փորձում է այսպես ազգային համազգային միասնականության մտնորոշ ստեղծել, որովհետեւ ինքը հարիրից ժառանգել է մի իշխանություն, որի գանձարանը ամբողջովին դատարկ է։ Եվ վերջին օրերս, եւ Հարիրի վարչապետության վերջին օրերին Հարիրի գործընկերները Լիբանանից դուրս են հանել մոտավորապես 20 միլիարդ դոլար, որը ամբողջովին բերեց Լիբանանին, չոքացրեց արտարժերթային ոնց են կոչվում, currency crisis, currency-ն ինչպես է հայերեն, արտարժույթային ճգնաժամի առջև։ Հասկանում եք, այսինքն այն, որ ես երեկ ներկայացրել եմ, 1.5 տարի առաջ ներկայացրել եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հենց այդ պարակտումը ստեղծեցին սուննիտական, շիիտական բանկերի միջև գործարքներում, այսինքն դրանով իրանք պարակտում ստեղծեցին ներ լիբանանյան բանկային շուկայում, որտեղ այնտեղ իսկապես սաուդական, ասենք, սուննիների գործարարներ, իրենք ունեն իրանց պատկանող բանկեր, շիաների գործարարներ, իրանց պատկանող բանկեր, եւ Լիբանանի տարածքում իրանք որոշակի գործակներ են իրար հետ իրականացնում։ Ու այդ 20 միլիարդը Սաուդական Արաբիան, որ դուրս է քաշել բանից, Լիբանանի տարածքից, Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ միջամտության գործընթացում, հիշում եք, ես ձեզ պատմել եմ, որ ուզում էին, որ ոչ թե ուզեցին, այլ իրականացրեցին, եւ որ շիիտական բանկերին իրանք պերսոնա նոն գրատա են հայտարել տալիս Լիբանանի տարածքում իշխանությունների կողմից, շիա պատգամավորների մանդատներն են վայր դնել տալիս, այսինքն իրանք այս հարվածը Հզբոլայի դեմը, եւ հասարակությանը տանում է դեպի պարակտում 20 միլիարդ գումարդու երկրից անում, վսյո սատկում այդ երկիրը, ու տենց ասում է Սաուդական Արաբիան ցանկանում է շահարկել Բեյրութում կատարվածը, որպեսի ստեղծի պարակտում լիբանանցիների միջև եւ նրանց մեջ ատելություն ստեղծի, ատելության ալիք, բողոքի ալիք ստեղծի իմն ուղղված Հզբոլայի դեմ։ Այդ էր պատճառը, որ Իրանը շատ զգոն կերպով առաջին պետությունն էր, որը անմիջապես արձագանքեց, ես ձեզ նշեմ, Իրանը դեռևս կորոնավիրուսի ու Ամերիկայի մաքսիմում ճնշումների տնտեսական սանկցիաների քաղաքականության տակ ահավոր ճռացող ցեղասպանության տեսակա դա, հա, ահավոր բանը, երկիրը ինքը առաջին օգնության ձեռքը մեկնող պետությունն է եղել։ Ու հատկապես Զարիֆը, Իրան Իսլամական Հանրապետության արտգործնախարարը, հատկապես ընդգծված ձևով անմիջապես հայտարություն արել, որ նա ընդգծում է Իրանի ուժեղ եւ կայուն, այսպես, միասնականությունը Լիբանանի մարդկանց հետ, իրենց ցավի հետ,
Հա, եւ ասում է, որ Իրանը ցանկանում է ուղարկել դաշտային հիվանդանոցներ, դեղամիջոցներ եւ օգնել աղետից դուրս բերելու Լիբանանը, եւ Իրանը կանգնած է Լիբանանի կողքին։ Սա Իրանի պերսպեկտիվան էր։ Ես ինչու եմ հատուկ ընտրել այս հոդվածը, ինչի եմ կարդում, որովհետեւ քանի որ հիմնական պատճառը, որ այս ամենը կատարվում է մեզ հետ, հիմնական պատճառը, որ Թուրքիան այսքան երես առած է եւ իր այս ձեռնարկած ուղղակի ապշեցուցիչ քայլերի վրա արևմուտքը աչքեր է փակում, եւ այս ամբարտավան հայտարարությունները Լիբիայի հետ կապված, Թուրքիայի եւ Եգիպտոսի միջև իրար դեմ, Թուրքիայի եւ Էմիրատների միջև իրար դեմ, Թուրքիա եւ Հունաստանի եւ Կիպրոսի միջև իրար դեմ, այս լկտի հայտարարությունները, այս սցենարները, իրենց բոլորի սկզբնաղբյուրը, այս ամեն ինչի պատճառը Իրանի հետ կնքված 2015 թվականի միջուկային համաձայնագիրն է։ Այս ամեն ինչը, այդ կծիկն է, այդ կծիկից այս թելերն են դուրս գալիս։ Բոլորը նույն շղթայի հատվածներ են։ Այդիս պատճառով մենք պետք է տեսնենք այս մոտիվացիան իսրայելյան ամերիկյան ղեկավարների, որ անընդհատ հրահրում են, իրագործում են որոշակի օպերացիաներ, գործողություններ, որով իրենք կստիպեն, որպեսզի Իրանը անպայման իրանց պատասխան տա, անպայման Իրանը հակահարված տա, անպայման ռազմական գործողություններ սկսեն, ու ինչքան sense ոնց ասեմ, քանի դեռ կատարվում էր նավերի առևանգում, այնտեղ չգիտեմ, թույլ չեն տալիս Իրանի արտգործ նախարարին, վիզա չեն տալիս, որ նա գնա մակում ելույթ ունենալու, Իրանի բանը հեղափոխության պահապանների կորպուսը հայտարում են ահաբեկչական խումբ, հայտարում են, որ այս կազմակերպությունը որևէ ֆինանսական գործարքներ չի կարող կնքել որևէ երկրի հետ, որևէ կառույցի հետ, սահմանափակում են Իրանի Չինաստանի միջև նավթային, ուրեմն առևտրի բոլոր միջանցքները։ Այս ամեն ինչը դուք տեսնում եք, որ դա ռազմավարական գործողություններ են։ Այդ հələ մնումը պետությունների միջև քաշքշուկի մակարդակով, հատկապես քաղաքացիների ընկալման առումով, իսկ հիմա դու ունես հումանիտար կրիզիս։ Դու ունես մի բան, որը ցնցել է մարդկանց միջև իրանց սրտի խորքը։ Դու ունես մի իրավիճակ, որ ասես մարդու սիրտ լացումը, հասկանում եք, ամբողջ այդ էմոցիաները, այդ ամբողջ ամեն ինչը։ Դա ուղղակի ասես բոլոր էկրաններից է թափվում, եւ դա ճիշտ է։ Այսինքն մարդկային ռեակցիան ճիշտ է, բայց այն, ինչ որ կատարվում է ետնաբեմում, դա կոչվում է այդ արդարացի ազնիվ անկեղծ էմոցիաների մանիպուլյացիա, ի շահ իրենց գերնպատակների։ Այդիս պատճառով իմ գնահատմամբ պատահական չէր, որ թե իսրայելյան եւ թե ամերիկյան պրեսայում անմիջապես գնացին այդ հոդվածները, որտեղ ներկայացվում է, որ Պաղեստինի տարածքների անեքսիայի պատուհանը ժամանակային շատ սեղմ է եւ այն փակվում է Նետանյահուի համար եւ առհասարակ Իսրայելի համար, որ մինչեւ հոկտեմբեր ոչինչ հնարավոր չի լինելու կազմակերպել, եթե հիմա որոշակի գործողություններ չնախաձեռնվեն։ Սա է օրակարգը։ Իսկապես իրենք փորձելու են, ու արդեն դա կատարվում է, արաբականն ասում եմ, սաուդական արդեն բաներով, ելքաթարով, են մյուսներով, այդպես էլ ներկայացվում է։ Իրանը, Հզբոլան ճանաչվում են տերորիստական պետություններ, ինչպես որ այդ 9/11-ից հետո երեղել Ամերիկայում, որով իրենք լեգիտիմ ձևով ինչ են անում, այս մարդկային ողբի, այս պորտկումի ալիքի վրա, ինչպես որ այն դեպքում է եղել, իրենք հավաքում են ինչ-որ կոալիցիա պետությունների, որը Ամերիկայի Միացյալ Նահանգները Բոլտոնի ղեկավարությամբ տարբեր տարատեսակ ճանապարներով, հիշում եք, ազատ առևտրային պայմանագրերի նոր կոնյուկտուրաներ առաջարկելով, օրինակ Կորեայի հետ, Ավստրալիայի հետ, Ճապոնիայի հետ, Եվրոմիության տարբեր երկրների հետ, այնտեղ Բրեքզիթը դրա խաթր համար կատարվեց, տարբեր ձևերով ռազմական ինչ-որ գործարքների գնալով, դու ինձ տեղ, չգիտեմ, Ավստրալիայից օրինակ, այսքան հատնավ ուղարկի, ուրեմն Հորմուզի ծոծ, որ ես տենց ուշ ցույց տամ, Կորեա ջան, դու որ չես ուզում ուղարկի օրեն, կամ Ճապոնիա ջան, չեք ուզում, որ անպայման ձեր նավերը ֆիզիկապես գտնվեն Հորմուզում, եկեք այ այն բացը, որ առաջանում է ավստրալիական ռազմածովային նավատորմ ինչ-որ տարերի Հորմուզ գալով, դուք դա լրացրեք հարավարևելյան, ուրեմն Ասիայում, հա, մեկը մյուսի տոկնական բան։ Ասում եմ, դա դեռևս ուներ այտենց ինչ-որ արհեստական անտանտայի ստեղծման, հա, ալիանսի ստեղծման, կոալիցիայի,
ստեղծման ու կոչվում է այդ Coalition Sentinel, կստացի, տենց էլ անունը, տենց է կոչվում է, այդ օպերացիան վաղուց այդ կնքվել է այդ անունով, երբ որ այդ նավը Բոլթենի ուղղորդման պարևանգվել էր, իրանական նավը Գիբրալտարում, հետո Իրանը դատի գործ բացեց, շահեց, նավը հետ բերեց, ինքն էլ բրիտանական տանկեր էր վերցրել, գերի եւ այլն եւ այլն. Հիմա բայց եթե այն ժամանակ պետությունները ասում են հարգելի Ամերիկա ջան, ասենք իմ ճապոնացի քաղաքացիները, իմ կորեացի քաղաքացիները, իմ ավստրալիացի, իմ բրիտանացի, իմ կանադացի քաղաքացիները, իրանք ասում են, որ ես լրիվ սարկած գործ եմ։ Երբ որ Տրամպը դուս է գալիս, ասում ենք, բավեշե տես տարի տարածքում գտնվում ենք նավթի եւ գազի համար, ես չեմ կարողանում quiet պատերազմի տեսորյան, այ այդ քո առաջարկը, որ մենք պետք է միավորվենք, կոալիցիա կազմենք, ընդդեմ չարերի բան, այդ քո նկարագրած չարը այդքան է չար չի։ Ես չեմ կարողանում իմ հասարակական կարծիքը ձևավորեմ այնպես, որպեսի արդարացվի քո այս գործողությունը։ Ո՞նց անեմ, ցավը տանեմ, ասում եմ, մի բան ես չեմ կարա։ Տարբեր ձևով փորձեցին, այ հիմա այ այս ինչ որ կատարվեց, դա բերելու են դնեն իրենց հասարակության առջև, Ավստրալիայում, Ճապոնիայում, Կորեայում, Գերմանիայում, Ֆրանսիայում, եւ ասեն, տեսակ, տեսակ մարդկային ողբերգությունը, մենք այն ժամանակ դեռ ասում ենք կոալիցիայի հարկավոր, իսկ դուք չեք կազմում եւ այսպես եւ այնպես, եւ ահա եղավ այն ինչ եղավ, ու այդտեղ դու ծախում ես արդեն այդ պատերազմի տեսությունը։ Դու դեռ արդեն ասում ես, օ, եթե դրանից առաջ չկային լեգիտիմ հիմքեր, որովհետև այդ բոլոր կառավարությունները Նիկոլ չեն էլի, որ ամբողջամբ հենց նշություն անեն, ասեն, թե թքած ունեն ոչ մեկ, մեկ այն չի ստուգելու, չգիտեմ ինչ չեմ անելու, չէ՞։ Անդեղ իրանք պարլամենտական կոմիտեներ են բացելու, ոնց որ կորոնավիրուսից հետո մյա տենակով է, ուզում է մեղավորը։ Ուզում են փնտրելու են, հասկանան, այս դու կուրսից հելա գնացիք Հորմուզի ծովածոց մտակ, չգիտեմ մտակ Սիրիա, մտակ չգիտեմ Լիբիա, այս կոմեն կոմետ, ի՞նչ պատճառաբանությամբ է կարել։ Իրանք ասելու են, դե գիտես ինչ կա, Ամերիկան ու Անգլիան ուզում էին այտենց իրար հետ ինձ ազատ առևտրային նոր ծավալի մեծ ավելի համաձայնագիր կնքել, մենք էլ ուզում ենք այդտեղից ինչ որ տոկոսներ փոկենք, սրանք էլ ասում են չհասկացանք, ասենք մենք այդքան անմարդկային հասարակություն ենք դարձել, որ 2 կոպեկ ավելի համար մենք գալիս ենք սենց բան ենք անում, հա գնում խփում ենք ուրիշ երկրներում։ Ձին հասարակությունը հլու ուզում է ինչ որ մարդկային ֆակտոր, ինքը ուզում է այդ ֆորս մաժորը տեսնի, մարդկային գործոնը տեսնի, որը լեգիտիմացնում է, այսինքն եթե դու ցույց ես տալիս երկու հատ ընկնող աշտարակ, հետո ցույց ես տալիս ոնց ես դու Աֆղանստանը հնձում, Սարկուն կամ Իրաքը դարձնում ես մի հատ զրո, մի հատ ոչնչություն, այնտեղ դու քո հասարակությանը հանգիստ կարաս ես բալտես ես գյուզա շենքերին տինչակ, բայց քան մարդ մահացել է, վсё, հարցը փակվեց։ Մարդկային գործ ենա, դու չես ասում, ինքը իմ դաս, ինքը միջազգային նավթագազային շուկայում արդեն ինձ համար դառնում էր բավականին լուրջ մրցակից, ես չէի ցանկանում հավասարը հավասարի հետ մրցել, դրա համար տարբեր տնտեսական, այսպես դիվերսիոն ծրագրեր էի նախատեսում եւ դրա համար այո օգտագործել եմ իմ պետության ռեսուրսները, իրանք ասում են, բայց մեր պետության ուրեմն սահմանադրությամբ սահմանվում է, որ մենք ոչ թե այդ նպատակներով ենք իրականացնում ինտերվենցիաներ, հա, այլ իրականացնում ենք հանուն մարդկային իրավունքների, չէ՞, մարդու իրավունք, հանուն ինչ որ արժեքների, ինչ որ արժեհամակարգի, որտեղ այդ արժեհամակարգը, որ վնասվել է, որ մենք գնացել միջամտել ենք։ Միջազգային նավթագազային շուկան արժեհամակարգ չի, ինքը շուկա է։ Ես գնացել եմ ինչ որ բազարի համար, գնացել եմ զինվոր եմ այնտեղ դրել, այսինքն լեգիտիմության առումով ոչ չի, որ իրանք մորալի առումով, բարեկամության առումով, էթիկայի առումով դեմ են, բայց իրենք իսկապես այդ է ժողովրդավարության հետաքրքիր էֆեկտը, ու պետք է այդ դասը լավ սովորել ու կարողանալ դրանից օգտվել, որ այդ որոշակի լեգիտիմության լեզվամտածողությունը այս պետություններում ստիպում է հազար անգամ չափել, ձևել, մինչև այդ մեկ անգամ կտրելը զորք ուղարկել այնպես, որ քո կատարած ռազմական գործողություններից հետո քո պետությունը չհայտնվի միջազգային քրեական դատարանի նստարանին, նույնիսկ եթե դու, ինչպես որ օրինակ հիմա Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը, հստակ
գործողություններ են նախաձեռնել միջազգային քրեական դատարանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտպանական համակարգի, ինչպես նաև քաղաքացիական համակարգի բարձրաստիճան պաշտոնյաների Աֆղանստանում կատարած մարդկության դեմ հանցագործությունների համար բերել եւ նստեցնել նստարանին, այսինքն այս պատերազմը, եթե Իրանի հետ լինի, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներին ազատում է այդ պարտականությունից, անգամ եթե նրանք չեն վավերացրել միջազգային քրեական դատարանի մասին կոնվենցիան, միևնույն է, ունի այդ դատարանը exorbitant յուրիսդիկցիայի որոշակի հնարավորություններ, նույնիսկ դիվանագիտական բարոյական առումով կարող են Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը այսպես իրան զրուցնել, որովհետեւ everybody knows what America did in Afghanistan, հա, ամեն մարդ գիտի, այդ կլավ կսկսի օգտագործվել։ Իրանք հիմա այս Բեյրութի աղետով, իրանք ոնց ասեմ, պատերազմի մարքեթինգի փաթեթ են պատրաստելու։ Առնվազն փորձելու են նման փաթեթ պատրաստել, առնվազն իրենց ռազմավարությունը այս ուղությամբ գնալու է։ Ես շատ մեծ ցավով եմ սրա մասին խոսում, չեմ ուզում այդպես լինի, բայց այդպիսինը the nature of this beast, այդպիսինը իր բնույթը, так что voilà. Սա է իմ գնահատականը եւ կրկնում եմ սրան հավասարակշռող որոշակի գործոն կամ հակադարձող որոշակի գործոնի դեր կարողանա խաղալ ռուսական, չինական եւ իրանական միջամտությունը հենց հումանիտար ողբերգության շրջանակներում նույնիսկ, որովհետեւ այս պետությունները ոչ միայն բերում են հումանիտար օգնություն, ոչ միայն բերում են շարժական դաշտային հիվանդանոցներ, այլ օրինակ Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն դուժած լինելով իրենք արդեն իսկ առաջարկել են, որ հետաքննություն իրականացնող մարմինները որոշակի օպերատիվ գործողություններ իրականացնեն Ռուսաստանի Դաշնությունից հատուկ ուղարկվող եւ նշանակված գործընկերների հետ, որպեսի ռուսական կողմը կարողանա ինքն էլ իր գնահատականը տալ կատարվածի մասին։ Այո, վաղը Մակրոնը մեկնում է Բեյրութ, շնորհակալություն, որ գրել եք, այդ կապակցությամբ մեկ վարկյան ես ձեզ ասեմ ինչ է գրված, ես այսօր որտեղ եմ պահել, կարող է այտենց չեմ կարողանում հիշեմ որտեղ եմ պահել, մեկ վարկյան, այդպիսի ինֆորմացիա կար, որ Մակրոնի միսիան Բեյրութ գալուց ինքը փորձելու է լիբանանյան ղեկավարությանը, անվտանգության ուժերին նախապես լոբինգ անի Իսրայելի դեմ, հանկարծ որևէ վեկտոր չստեղծվի այս հետաքննության ընթացքում եւ այլն եւ այլն, ասում եմ, որ նման կանխամտածված intention, նամերինի, հայրեն չեմ, հավակնություն կա Մակրոնի կողմից, բայց ասում եմ, ինքը գալու է հումանիտար սիրուն դրոշներով, ինքը գալու է խաղաղության դրոշներով, ինքը գալու է ասի ես եկել եմ ձեզ փրկեմ եւ այլն եւ այլն, լիք օգնություններ կբերի, բայց բոլոր պետությունները ֆիքսեք չեն փոխելու իրենց ռազմավարական գիծը, ասելով որ օ տեսեք ինչպիսի մարդկային, ինչպիսի ծավալի մասշտաբի մարդկային ողբերգություն է կատարված, հա, ես գտնում եմ, որ ոչ միայն Լիբանանը պետքա գտնվեր երկու շաբաթյա սկո այսպես ժամանակացույցի մեջ, ես գտնում եմ, որ մենք պետք է ամբողջ մոլորակով մեր փուճուրիկ, ինքը շատ փուճուրիկ եր մոլորակա է մնացած, այդ կետը ասենց իրան եսի մինչ տեղ դրած, 8 միլիարդ հետքանը եսի մինչ չի, մենք պետք է ամբողջ մոլորակով նման ողբերգությունների դեպքում կարողանանք առնվազն տենց ողջ մոլորակով մի 3 օր սկի մեջ մնալ ու իսկապես մտածել այս ամենի մասին, ու ոչ թե նայել կադրեր, փորձագետների գլուխներ խոսացող, կրակը ստեից սկսեց, ընդեից գնաց, ընդե մտավ, չգիտեմ ինչ, հասկանում եք, այս նորությունները, այս ձևը, որ իրանք տալիս են, ինքը ինքան սենց ոնց ասեմ, ապամարտկայնացված է։ Հիշու՞մ եք այդ ամերիկյան երկու աշտարակները, որոնք կան, իրանք ոնց էին տենց զոհերի անունները էկրանների վրա,
Եվ այլն, երբ որ նման գործողությունները իրականանում են եվրոպական երկրներում, նկատել եք կամ Ավստրալիայում կամ եւ այլն Facebook-ում կա, որ այսինչ-այսինչյանը կամ այսինչ-այսինչը, օրինակ Փարիզում, հա, ինքն իրեն արձանագրել է որպես անվտանգ, հա, բան, safe, ապահով։ Իրան այդ ինչ որ կատարվել է, այդ աղետը իր կողքով անցել է։ Բեյրութի առումով չկար այտենց Facebook-ում, ես չեմ տեսել իմ, չգիտեմ, ես ունեմ լիքը լիբանանցի ընկերներ, ծանոթներ, ես չեմ տեսել այդ feature-ը, որ աշխատի։ Այսինքն մի քանի ես երկակի ստանդարտներ էլ չի արդեն։ Մարդիկ պետք է հասկանան, որ ընդեղ ոչ թե մահացել են բոբո դյադյա հզբոլաներ, բոբո դյադյա, չգիտեմ, սուննիներ, խեղճ ու կրակը այտենց մեկ ու մեջ մի քանի հատ քրիստոնյա հայեր կամ բան, երկրագունը պետք է ընկալի, որ մարդը մահացել նման շատ տարօրինակ պայմաններում, ու երկրագունդը պետք է մտածի, բայց այս պայմանները, այս պատճառները որտեղից են սկիզբ առնում, ո՞նց եղավ, որ սենց եղավ, ու պետք է լրի, ինքը պետք է չխոսա, բայց չի անում այս երկրագունդը տենց բան, ինքը հարայհուրույն մտածում է հիմի ու գլուխն է թռնելու սրա համար, ու պրինցիպ իրան հետաքրքիր չի, այդ այն գլուխն է, որը արել է, թե չէ։ Why is tactical is as old as time. Միշտ է փորձարկվել։ Yes, Turkey attack grey walls Bosporus on Beirut. Ես հիշում եմ այս ամեն ինչը։ Ես ուզում եի լիբանանյան այս Բեյրութի այս դեպքի հետ կապված ձեզ ներկայացնել հատկապես իրանական պերսպեկտիվան, հատկապես Հզբոլայի պերսպեկտիվան, ոչ թե որ ես այսպես ուշքս գնում եմ իրանց համար, չգիտեմ ինչ, այլ իրանց պերսպեկտիվան արևմտյան մամուլում եւ ձեր մամուլում հայկական չի նշվում, ոնց որ իրանք չկան, ոնց որ իրանք ոչ մի բան են, բայց իրանք ամենահզոր հակազդող ուժն են, չէ՞, հզոր քաղաքակրթությունը, չէ՞, Իրանը։ Այսինքն դուք այդ այնքան ստերեոտիպը ձեր մեջ մտած, որ այդ միտքը Իզրայելի, չգիտեմ ինչ ելնել է, երեկ այտենց տեսա մի հատ աղջիկ, ինչ որ այտենց ընկել էր այտենց խալխի լենտաներում, բան, իր գլուխներ գովում, ինքը ինչքան գիտի, ինչքան, չգիտեմ, կրոնական կտծրած տպեր կան, չգիտեմ, այնտեղ Իսրայելում, իրանք սենց ընենց կամ բան, ոնց ասեմ, պետք է սովորեք տարբերել ձեր տուրիստական պայեստկաներից ստեղծված բաները, տպավորությունները ռեալ պոլիտիկից, որովհետև ռեալ պոլիտիկի կուլիսներում տուրիստական պայեստկաներ չկան, բայց այդ երևույթների մասին պետք է առնվազն ինչ որ մի այսպես բազովի ընկալում լինի մարդու մոտ, որ հասկանաք, թե ոնց է մանիպուլացվում նույն այդ մամուլը, որը դուք կարդում եք, ինչ է տենց գրում, ինչ է այդ ձևով մոտենում այդ խնդրին, ինչի է մամուլը ցիտում, ինչ ասաց Իսրայելի ղեկավարը, բայց չի ցիտում, ինչ ասաց Իրանի ղեկավարը նույն հոդվածում, կամ ինչ ասաց Հզբոլայի ներկայացուցիչը նույն հոդվածում, ու եթե ասաց, ինչի ամբողջը չի ասում, ասում է այնքան մասը, որը ձեռնտու է օրինակ Իսրայելյան օրակարգի համար, եւ շատ կարեւոր է, որ այս գործիքները դուք ճանաչեք, որովհետեւ այս նույն գործիքներով այդ Իսրայել երկրում եւ Թուրքիա երկրում քանի օր է Տավուշյան դեպքերից ի վեր շարունակվում է հակահայկական, շատ կտրուկ, շատ անորակ, մեր տեսանկյունից անորակ, շատ անարդար արշավ, քարոզ արշավ։ Մենք ենք դա տեսնում անորակ, որովհետև մենք գիտենք մեր պատմությունը, բայց դուք այդ նյութերը, ես օրինակ բացում եմ ամենապրո Էրդողանյան Daily Sabah-ը, ու ես կարդում եմ, կամ ես ամենա այսպես պրո ադրբեջանական Jerusalem Post-ը, ես կարդում եմ, արաբ կարդացողի աչքերով, կամ նույն ասենք մերձավոր արևելքը ուսումնասիրող արևմտյան փորձագետի աչքերով, ինչ որ մեկը, որ ասենք Բրյուսելի ինչ որ ուղեղային կենտրոնում փորձագետ է, դանյացիա ծագումով, շվեդա, ինչա, ինքը տեսնում է թուրքական այս մամլո միջոցում հայերի մասին այսպիսի, ուրեմն, վերնագրման փոդված, ինչու հայկական կողմը, ինչու Հայաստանը ագրեսիվ հարցակում գործեց Ադրբեջանի դեմ, վերնագիրը տենց է, Daily Sabah-ում վերնագիրը տենց է, կարդում է Jerusalem Post-ում այսպիսի վերնագիր, ինչու մենք պետք է պաշտպանենք Ադրբեջանին Հայաստանի դեմ նրանց հակադրման գործընթացում, ու անենց մի ողբ ադրբեջանցիների համար, ասեմ ձեզ, Զորաբ Մնացականյանի հոդվածը այդ նույն տեսանկյունից ինքը շատ թույլ էր, sorry,
այս ինֆորմացիոն ապարատը, որը գործում է, մենք պետք է այս սկենթանում լավ ուսումնասիրենք եւ օգտագործենք հակառակորդ կողմի դեմ։ Ես ուրախությամբ կարող եմ ասել, որ դրա ինչ որ մի առաջին ծիլ ես այսօր առաջին անգամ տեսա։ Շնորհակալություն այդ ուղարկողին։ Բրյուսելյան, հիշում եք, ես նշել եմ Euractiv-ը, որը շատ պրոադրբեջանական գիծ է վերցրել, որովհետեւ եթե դուք Բրյուսելում աշխատած լոբիզ լինեք, իմանաք, այդ տենց անգլիացիքի բուներից մեկն է, դա դրան հակառակորդ ասենք, այսինքն այնտեղ Brexit չիկներն են նստած, Euractiv-ում, կա E-Observer-ը, որտեղ դանիացի Նիկոլայ Նիլսենը այսօր հոդված է գրել, ուրեմն ԵՄ-ում ադրբեջանի դեսպան Ֆուադ Իսկանդարովի դեմ, որովհետև վերջինս իր Twitter-ում կիսվել է հակա, այսպես George Floydian մի պոստով, ցիտելով ռուսական մամուլ եւ դանիացի այս լրագրողը որոշակի այսպես ալարմիստական կետերը բարձրացնում, հա, այս դեսպանի ինչպիսին լինելու եւ իրապետության ինչպիսին լինելու հարցի հետ կապված, բայց սա ասում եմ, այ այն ծովը հոդվածների հակահայկական, որ ես տեսել եմ այս երկու շաբաթվա ընթացքում, այդ ծովի մեջ այս հոդվածը կամ Զորաբ Մնացականյանի տված մի երկու ինտերվյուները կամ Jerusalem Post-ում տպվածը, ինքը այսինքն մի հատ կաթիլ է, հասկանում եք, այնտեղ որտեղ սա հեղեղ է, այ այդ հակահայկականը, այս պրոհայկականը մի քանի կաթիլա, որ այդ հեղեղը ուտում տանում է, Իրանից չի մնում ասադակ, ասադակը որը պետք է լինի, որ այդ նյութը վերցրեցին լոբիստներ, որոնք արդյունաբերական եւ հանրային քաղաքականության գործարքներ են վարում, գործառույթներ են իրականացնում ԵՄ տարբեր կառույցների մոտ, հա, կամ նույն Անգլիայի որոշակի իշխանական օթյակներում, որտեղ իրանք ներկայացնում են այս պերսպեկտիվան։ Ու եթե դու ճունես լոբիստական այդպիսի ճամբար, որին դու պաշտոնապես, նո, մենք պետք է հովանավորենք, փող դնենք դրա մեջ, կոպիտ ասած, ոչ մեկ չի դուրս գա, ոչ մի լոբիստ, այտենց հենց այնց, ասի գիտեք, եկեք հայերի դեմ սս բաներ չանենք, որտեղ իրանք հին քրիստոնյա ազգ են, ու մենք եվրոպացիներ ենք, ու մեր մշակույթը գալիս է Իրանցից, ինչ որտեղ նույնիսկ իրենց մշակույթը մեր մշակույթի նախամայրն է, ասենց եկեք այս կոմենկում, ոչ ոք այդպես չի մտածում եւ չի գործում։ Քաղաքագիտությունը վաղուց դուրս է եկել այ 18-րդ դարի մտածելակերպից, ընդ որում 18-րդ դարում էլ նույնիսկ ինքը մեր դեմ էր աշխատում, ինքը գեոքաղաքականության հետ միաձուլված տեխնոլոգիաների համակարգը, որը յուղած մեքենայի պես աշխատում է եւ ինքը ունի իր գինը, եւ այդ առումով ինքը որքան էլ անազնիվ լինի, ինքը շատ թափանցիկ կենթանի է, ինքը շատ դու կարաս դա յուղես, աշխատացնես քո ուզածի պես, ուտես, մենք սիրում ենք, չէ՞, մեր ազգը սիրում ավտոդիզել փչել, էդ էլ է տենց բանը, դու մի հատ մոտորով կարաս դզես փչես, մի քիչ քո բանը շահերը ներկայացնելու ձևով դա կատարես, բայց you have to pay, չի կարա մեր դեմ այսքան հոդված գնա, ու մենք դրան պատասխանենք, ասենք շաբաթվա միշտ 15 հատ հոդված մեր դեմ, ենք դրան պատասխանում ենք մի հատ, կամ այն մնացած են, որ ասենց Ամերիկա հայ պրեսայում, որ գրվում է հայկական ազգանուններով, այդ հաշիվ չի, այդ principi ոչ մեկ չի ընդունում, ատենց մի երկու հոգի կարող է, ատենց մի երկու հատ պարլամենտի անդամ ընկերներ Գերմանիայում ունեն, կարող է իրանք դուզ գան ինչ որ բան ասեն, այս պարլամենտի անդամների ասածները իրանք ոչինչ են, բոլոր երկրներում մենք պետք է հետամուտ լինենք իմն գործադիր իշխանությունների ուժի կողմից Հայաստանի Հանրապետության շահերի վերաբերյալ որոշակի տեսանկյունների երկրորդում, մեր մտքերի երկրորդում, իրանց կողմից, մեր դրվածքով։ Դա է ճիշտ ձևը, դա է ճիշտ մոտեցումը, որպեսզի մենք չունենանք այդ նման կատաստրոֆաներ, աստված չանի։ Այսքանը, շատ մերսի, որ միացաք, կներեք, որ սենց քլնգոց լայվ չէր, քլնգոց է այսօր եղել Արթուր Դանիելյանի հետ կապված նյութում, ոբշիմ, այսօր մի հատ եղջերու էր վատացել, anyway, այդ մեկը քլնգոցն էր, այս մեկը վերլուծականն էր, միջազգային գեոքաղաքական, ես ավելի եսպես հուսավառ եմ մեր շատ մոտ ապագայի մասին, ես գտնում եմ ոչ մի մուկ և ոչ մի ձուկ, քանզինս արտակարգ իրադրությունների հավիտենապես շարունակվող, չի կանգնելու մեր ճանապարհին, մենք ունենալու ենք, վամ սպասիբո իրա ջան, մենք ունենալու ենք մեր պետականությունը, մեր մտածելակերպով հայակենտրոն, եւ այսօրվա աշխարհի մարտահրավերներին ճիշտ ձևով դիմակայելու ընդունակ պետականություն։ Այսքանը, շատ-շատ ձեզ մերսի, որ լսեցիք, միացաք։
ուղարկում եմ լիքը պաչիկներ, մաղթում շատ լավ, շատ բարի գիշեր, հաջողություն։